ծոծրակներդ կտեսնեք, Հայաստանը չի ծնկի։ Սա դիտենք եւ շարունակենք։ Եվ մենք պետք է լինենք միութենական կազմում։ Այսպիսի հայտարարությունները ոչ միայն անպատասխանատու են, այլ նաև վիրավորական են այն մարդկանց հիշատակի նկատմամբ, ովքեր կյանք են տվել անկախ Հայաստանի Հանրապետության պետականության համար։ Անկախ պետությունը չի կարող իր ապագան կառուցել ուրիշի ստվերի տակ։ Բոլոր ռուսամետ ուժերին լավ հիշեք, ծոծորակներդ կտեսնեք, բայց Հայաստանը միութենական կազմում չեք տեսնի։ Վիտալի Բալասանյանին ու նրա նման մտածողներին բացահայտ հայտարարում եմ. Հայաստանը չի լինելու ոչ ձեր պուտինյան գուբերնիան, ոչ էլ թուրքի վիլայեթը։ Հայաստանը անկախ պետություն է եւ ոչ մեկի գուբերնիա, ոչ մեկի վիլայեթ։ Հարգանքով, Հանուն ժողովրդավար պետականության կուսակցության նախագահ Արսեն Սարգսյան։